Pashinyan Blinken Leyen handipumը դեռ չկայացած արդեն մտահոգել էր Բաքվին ու Անկարային։ Թուրքիայի արտգործնախարարությունը հաղորդագրություն էր տարածել, թե Հայաստան, Եվրամիություն, Միացյալ Նահանգներ Եռակողմը կհարվածի տարածաշրջանում բարդ խնդիրների լուծման համար անհրաժեշտ չեզոքությանը, ճանապարհ կբացի հակամարտությունների համար։ Ալիևն էլ հեռախոսազանգով ֆոն դեր Լեյենին հասկացրել էր, լավ կլիներ, որ նման հանդիպումներում տարածաշրջանի երկրներն էլ ընդգրկված լինեին։ Թե ինչու են մտահոգվել կոնկրետ Թուրքիան եւ Ադրբեջան, ամենայն հավանականությամբ ճիշտ կլինի հարցողել ընդդեմ։ Անկարայի ու Բաքվի անհանգստությունը չի հասկանում Երևանը։ Իսկ սկզբանե բացատրվել է, որ այդ հանդիպումը խաղաղության ու պատերազմի մասին չէ, զուտ տնտեսական հարցեր են օրակարգում։ Այո, նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից ա եղել հայտարարություն, որ դա տնտեսական դիվերսիֆիկացիային եւ տնտեսական համագործակցության ուղված հանդիպում է, եւ կարծում եմ, որ բոլոր կողմերը պետք է կարողանան ճիշտ գնահատել հանդիպումը եւ դրա հետևանքները, հնարավորությունները։ Դու գիտեք, որ Հայաստանը վերջին շրջանում շատ է խոսում դիվերսիֆիկացիայի մասին։ Տնտեսական կախվածությունը պետք է փոխարինենք։ Արևմտյան տեխնոլոգիաները ներդնելու համար Երևանը նվազեցնում է տնտեսական կախվածությունը այլ երկրներից։ Որ երկրներից? Ռուսաստանն է Հայաստանի ամենամեծ շուկան։ Հայկական ապրանքների 40%-ը այդ երկրում է սպառվում։ Հայաստանի ֆինանսական հոսքերի 45%-ն էլ Ռուսաստանից են։ Հայաստանը այսօր 14 միլիարդ դոլար փող աստանում Ռուսաստանից այս տարի կստանա։ Հայաստանի նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանը հաշվել է. Ռուսական խողովակներով մեր երկիր մտնող տարեկան 14 միլիարդ դոլարի 6 միլիարդը տրանսֆերտներն են, 8 միլիարդը վերաարտահանումից է գոյանում, երբ երրորդ երկրներից ներմուծված ապրանքը կրկին արտահանվում է, այս դեպքում Ռուսաստան։ Հայաստանը տնտեսական պորտալարով շատ ամուր է կապված Ռուսաստանին։ Հենց դուք եք մեծացրել երկու անգամ կախվածությունը։ Դա սարսափելի բան է։ Բագրատյանի խոսքով հայ-ռուսական տնտեսական կապի հանգույցը կրկնակի է դարձրել Փաշինյանական իշխանությունը, որը հիմա դիվերսիֆիկացիայից է խոսում։ Եթե Ռուսաստանը կտրում է կապը տնտեսական Հայաստանի հետ, Ռուսաստանին առանձնապես բան չի լինում։ Ռուսաստանի վրա այդ ազդեցությունը կլինի 1.2%, 1%։ Հայաստանի տնտեսության 45%-ը վերանում է։ Ոչ թե Երևանը, այլ ոչինչ չկործնող Մոսկվան կարող է պորտալարեր կտրել, եթե Հայաստանի իշխանության գործողություններում իր դեմ հյուսվող վտանգ տեսնի։ Բառնելն ենց են ասում դիվերսիֆիկացնել։ Այդ տղա, այն ընկեր, այն բարեկամ, մի հատ քարտեզին նայի, քարտեզու տեղը նայի քարտեզում, ու ինձ բացատրի, ոնց կարաս դու դիվերսիֆիկացնես։ Այո, մենք Եվրոպայի հետ կապ ունենք, ասենք կարող ենք մեկ ինքնատիր բան ուղարկել, պատրաստի տեխնոլոգիական արտադրանք կամ ադամանդ։ Եթե կարող ենք, եթե մի հատ ինքնատիր, եթե դու Թուրքիան թույլ է տալիս այդ ինքնատիրը չի կամ Վրաստանը։ Բայց մենք կոմունիկացիա ունենք Ռուսաստանի հետ։ Բրյուսելյան Եռակողմը անկախ դրա օրակարգից Ռուսաստանի սրտով չէ։ Հյուսիսում կարծում են հավաքական արևմուտքը Հայաստանն իբրև գործիք օգտագործում է իրենց դեմ։ Շարունակում են ես հեքիաթը, թե մենք ռազմականապես ձեր հետ չենք, քաղաքականապես ձեր հետ չենք, բայց տնտեսապես ձեր հետ ենք, դա չլնող բան է։ Հայաստանը դատապարտված է այս քաղաքականության պարագայում, այս իշխանության պարագայում լինել ամենահակառուսականը, քան Վրաստանը, քան Ադրբեջանը, քան Թուրքիան։ Արևմուտքի օգնությունը անշահախնդիր չի լինելու։ Հայաստանի նախկին վարչապետը վստահ է, իր տված փողի դիմաց արևմուտքը հակառուսական քայլեր կակնկալի Հայաստանից։ Եթե նույնիսկ արևմուտքը փողնանա, արևմուտքը փող չունի։ Բայց եթե նույնիսկ փող ունի, այդ դիվերսիֆիկացիան աննարին է։ Ոնց ենք դիվերսիֆիկացում դեպի Եվրոպա։ Միայն Թուրքիայի միջոցով։ Այսինքն այստեղ քաղաքական հարց կա։ Իսկ եթե Բրյուսելյան կուլիսներում Հայաստանից պահանջեն դուրս գալ ԵԱՏՄ-ից, իշխանականները բացառում են, թե Երևանը կգնա այդ քայլին։ Թերեզա Կադայևչյան, Կարինե Մանգասարյան, Արաքել Օհանյան, Հայլուշ։